Չեմ ուզում ստե մնամ, չէ, нет, Տեր Աստված, չեմ ուզում ստե մնամ, չհասկացա։ Սենց այլանդակներ ես ոչ միտեղ չեմ տեսել։ Ինչ չեմ ուզում, սա թարսն ես անում, ես չեմ հասկանում։ Էս գեղցի ուռոդներից պլինտուսից ցածր, ես զզվել եմ, սիրտս խառնում է, սրանց լեզուն չգիտեմ, որ մի հատ սրանց լեզվով ասեմ։ Էն հարևան Ալբանիան էլ էր այլանդակ տեղ, բայց էս աստիճան չէ, արա։ Ես չկա, ընդ հնարավոր չէր դիմել միգրացիոն ծառայությանը։ Սերբիայում էլ չէի մնա, թեկուզ նրա համար, որ մի օր դուրս եկա, տեսա սա փողոցները փակել են մենթերը։ Оказывается, ես չեմ կարող։ Պիդերի պարատ։ Բելգրադում պիդերի պարատ։ Չունեմ ես նրանց մայրը։ Համի ես ոնց դուրս գամ ես։ Էս ինչ այլանդակություն, սրիկայություն է վրա։ Այդ առանձին կասեմ, այդ առանձին կասեմ, բայց Փաշինյանի ղախպեկը մտնում են, չարախնդում են այդ հոլովակներից տակ։ Բոզի տնունդներ ձեր կաշվի վրա զգաք։ Սրանց լեզուն չգիտի, որ սրանց լեզվով ասեմ, ինձ որ ոչ մի բան պետք չի։ Ոչ, որ հիմա անվճար ամեն ինչ տան, տուն, տեղ, ամեն ինչ, աշխատանք, ես չեմ մնա ստեղ։ Ձերից ինձ պետք չի, սա այլանդակ տեղ է։ Էս մենակ ես չեմ ասում ստեղ։ Սա սենց են ասում էս։ Մանավանդ էս, չգիտեմ ինչ, կոլեջ է, ինչ զիբիլ է ստեղ, սե ուսանողները։ Բա ուր է Աստված, ուր է։ Դիմել եմ, եւ բանից եմ դիմել։ Մոլդովայից փաստորեն այլանդակ տեղ։ Եթե ոչ հավասար, հա, այլանդակ ավելի տեղ։ Այլանդակ բնակչություն, այլանդակներ են, անտանելի է։ Սա даже ժամանակ չկա ուղղակի, պատմեմ, լուրջ բիզնեսմեններ էին եկել, գործ էին դրել, հետո թքեցին, սաղ փակեցին, գնացին։ Ասենք Եվրոպա, չգիտեմ, լուրջ էլի, ռուս մուս չէ, ռուսները խոզեր են։